Պատմության մեջ առաջին անգամ Երևան է ժամանել Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին։ Սա պատմական իրադարձություն է Հայաստանի համար։ Ներկայացուցիչների պալատի խոսնակին ուղեկցում է Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի էներգետիկ և կոմերցիոն հարցերով հանձնաժողովի նախագահ Ֆրանկ Փալոնեն, ներկայացուցիչների պալատի անդամներ Աննա Էշուն և Ջեքի Սփիերը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Զվարթնոց օդանավակայանում դիմավորել և առանձնազրույց է ունեցել Նենսի Փելոսի հետ։ Երևան ժամանելուց ժամեր անց Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի խոսնակ Փելոսին Թվիտերյան իր միկրոբլոգում գրառում է կատարել, հայտարարելով Միացյալ Նահանգներից Ուկրաինա, Թայվան և Հայաստան աշխարհը կանգնած է ժողովրդավարության և ավտորիտարիզմի միջև ընտրություն կայացնելու առջև։ Մենք պետք է նորից ընտրենք ժողովրդավարությունը, գրել է Փելոսին։ 1787 թվականին սահմանադրության օրը մեր հիմնադիրները ժողովրդավարության և ավտոկրատիայի միջև ընտրեցին ժողովրդավարությունը։ Մենք պաշտպանել ու պահպանել ենք այդ ընտրությունը սերունդների համար։ Ամերիկացի բարձրաստիճան հյուրերի երկրորդ այցի օրակարգը հագեցած է։ 82-ամյա Նենսի Փելոսին արդեն այցելել է ծիծեռնակաբերդի հուշահամալիր, ծաղկե պսակ դրել մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Նրան ուղեկցել են ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպան Լիլիթ Մակունցը։ Նախատեսվում են պաշտոնական հանդիպումներ ընդլայնված կազմով ազգային ժողովում։ Նախատեսվում է հանդիպում նաև լրատվամիջոցների և քաղաքական հասարակության ներկայացուցիչների հետ, որի ընթացքում Փելոսին կանդրադառնա մեր երկու երկրների ամուր գործակցությանը, որի հիմքում ընդհանուր արժեքներն են և ժողովուրդների երկարամյա կապերը։ Նենսի Փելոսին 2022 թվականի մայիսի 1-ին պաշտոնական այց էր կատարել Ուկրաինա, իսկ 2022 թվականի օգոստոսի 2-ին նա այցելել էր Թայվան։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։